Ողջույն բոլորին։ Շատ հեռուստանք ընդցան եթերում հայ սուպերստար 5-ի 8-րդ գալահամերգն է արդեն։ Այսօր Կիրակի է ապրիլի 1-ը, ինչը նշանակում է, որ ձեր դրամատությունը պետք է լինի բարձր, իսկ եթե ոչ, մենք այն միանշանակ կբարձրացնենք։ Այսօրվա մեր համերգը բաղկացած է լինելու երկու մասից։ Առաջին մասում մեր մասնակիցները կատարելու են Էդգար Գյանջումյանի եւ Մարինե Ալեսի ստեղծագործությունները, իսկ երկրորդ մասում մեր մասնակիցները կներկայանան նորաստեղծ դուետներով։ 5 մասնակից հայ սուպերստար 5 8-րդ գալահամերգ, ժամանակն է նրանց բեմ հրավիրել։ Ձեր ջեմ ծափարություններով գնացինք։ Սոնա Ռուբենյան, 18 տարեկան, քաղաք Երևան։ Արաքսե Ամիրխանյան, 18 տարեկան, քաղաք Երևան։ Ջուլիետա Սարգսյան, 19 տարեկան, քաղաք Երևան։ Երվանդ Մաթևոսյան, 20 տարեկան, Ուկրաինա։ Եվ Արտուր Մացակյան, 25 տարեկան, Ռուսաստան, քաղաք Արմավի։ Ահա այն 5 մասնակիցները, ովքեր մնացել են եւ ովքեր այսօր պայքարելու են, երկելու են ձեզ համար, իսկ դուք որոշելու եք նրանցից լավագույններին, դեր լավագույններին։ Շնորհակալություն մասնակիցներ, զբաղեցեք ձեր տեղերը։ Հայ սուպերստար 5-ը եւ ընդհանրապես հայ սուպերստարը չի դավաճանում իր սկզբունքներին, մեզ մոտ միշտ երաժշտությունը կենթանի հնչողության ներքո եւ այսպես երաժիշտներ հարվածային գործիքներ Նարեկ Խեչումյան, բաս գիտար Էդգար Ավետիսյան, գիտար Արտուր Մարկարյան, ստեղնաշարային գործիքներ Արմեն Զամուկաշվիլի, Դաշտամուր եւ ստեղնաշարային գործիքներ խմբի ղեկավար Սամվել Հովանիսյան։ Բացահայտել, խորհուրդ տալ, չանտեսել ոչ մի բաց թողում, գնահատել եւ մեկնաբանել, սրանք այն կարգախոսներն են, որոնցով շարժվում են մեր ժյուրի անդամները. Ավետ Բարսեղյան, Գարիկ Պապոյան, Լիլա Սարիբեկյան, Անդրե, եւ ունենք մենք այսօր հյուր ժյուրի, Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ եւ երգահան Էդգար Գյանջումյան ձեր ծափարությունները։ Ողջույն սիրելի ժյուրի, այսօր ապրիլի 1-ն է, շատերը ասում են հիմարի օր, ծիծաղի օր, կատակի օր, խաբելու օր, ինչ է ձեզ համար ապրիլի 1-ը, սկսենք Ավետ Բարսեղյանից, խաբել եք արդյոք ապրիլի 1-ի օրը, հումոր եք արել, ինչ եք արել այդ օրը? Չէ, ես վերջին տարիներին չէ, ես ավելի կողմնակից եմ նոր ճապոնական նորացույցով կկվի օրը։ Կուկու եք անում այդ օրը։ Չէ, կկվի եմ անում։ Կկվի եք անում այդ օրը։ Իսկ եթե լուրջ, իսկապես ապրիլի 1-ը կկվի օր է։ Հասկանալի է, եւ ինչ եք անում դուք այդ օրը։ Խաբել ուսատել չեմ սիրում, արդեն երկար տարիներ բոլորս պատրաստված ենք, որ ապրիլի 1-ին ինչ որ մեկը պետք է զանգահարի, ինչ որ մի բան ասի, բայց եթե լավ խաղարկություն ու ռոզեգրիշ լինում է, ուրախանում եմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Գարիկ, դու ինչ ես արել ապրիլի 1-ին եւ ինչ է քեզ համար ընդհանրապես ապրիլի 1-ը, այդ օրը դու նորմալ ես ընդունում, թե այդ օրը ուրախանում ես ավելի շատ, քան մնացած օրերը։ Չէ, իրականում ոչ մի բան չի փոխվում, որովհետեւ չեմ միշտ այնքան մտածում ինչ կարամ անեմ այդ օրը, ոչ մի բան չեմ անում իրականում, բայց ես հիմա ուրախացա, որ այդ օրը համել կկվի օրա, կկկվեմ սրանից հետո ես։ Մյուս տարի կկվում։ Կկվեք, կկվեք։ Ինչո՞ւ է Հայաստան, դուք երկուսդ եք վայն նշում այդ տոնը դեր։ Դեր, դեր, դրա համար ասում եմ դեր։ Որտեղ։ Չկրակերտում։ Չկրակերտում եւ ավարտում։ Չկրակերտում։ Շնորհակալություն, Լեյլա Սարիբեկյան, ինչ է ձեզ համար ապրիլի 1-ը։ Կարծում եմ եւս մեկ լավ առիթ տոնի վերածելու, բայց ժողովրդի համար լինի այդ տոնը, կարծում եմ որ շատ կարեւոր է, որ դրսում լինեն շատ ժպիտներ,
կանայք ավելի շատ ժպտան, որպեսզի մեր տղամարդիկ իրենց ավելի երջանիկ զգան, կկունեն։ Ժողովրդական տոն է, այսինքն ապրիլի մեջ։ Ամեն դեպքում, եթե տոնի է վերածվում, եթե մարդիկ վերաբերմունք ունեն, ուրեմն շատ լավ արդեն։ Շատ լավ, շնորհակալություն։ Անդրե, ինչ է ձեզ համար ապրիլի մեկը, կարող եք հիշել ինչ-որ… Դպրոցական տարիքում իհարկե բոլորս իրար խաբում ենք, փորձում ենք ինչ-որ սարսափելի սուտեր ասել, բայց այսօր կարելի ասել տոնը ավելի վերածվել է հումորի տոնին, ինչ առիթով ուզում եմ քեզ և Գարիկին շնորհավորել, քանի որ կկույին քեզ և Գարիկին։ Ամեն դեպքում կարծում եմ, որ այդ օրը ավելի շատ մարդիկ սպասում են ինչ-որ հումորի մի ավելի ուրախության տոն է, ժպիտի տոն է դարձել մի տեսակ։ Ժպիտի տոն է։ Կկունել է ժպտում։ Շնորհակալություն, Անդրե։ Եվ Էդգար Գյանջումյան, ինչ է ձեզ համար ապրիլի մեկը։ Հրանալի գանանային սիրուն գեղեցիկ լուսավոր ուրախ օր։ Ու ես կասեմ, որ այսօր ցավոք մոլորակը ամենօրը ապրիլի մեկը ստո ողողված է, այնց որ առանձին օր անգամ կարիք չկա է։ Բայց ես առողջ լավ հումորի կողմնակից եմ, երկու ձեռով սիրում եմ։ Շնորհակալություն, ես հիշում եմ դպրոցական տարիներից, երբ որ ապրիլի 1-ին հաջորդում էր ապրիլի 2-ը և աղջիկների համար այդ օրը վերածվում էր դաժան մի օրվա, որովհետև ինչ-որ բաներ էին բարձրացնում աղջիկների վրա, եթե հիշում եք։ Իհարկե, Լևոն Հարությունյանն է այսօր դահլիճում նստած, ողջույն Լևոն Հարությունյան, քանի որ ապրիլի 1-ը հումորի օր է, ես, իհարկե, դուք չունեք խոսափող, բայց ասեք, ես արդեն հեռուստադիտողին կփոխանցեմ, ինչ է ձեզ համար ապրիլի 1-ը։ Ապրիլի սկիզբը, ապրիլի 2-ի սկիզբը ձեզ համար, ապրիլի 1-ը ձեզ համար ապրիլի 2-ի սկիզբն է։ Շնորհակալություն Լևոն Հարությունյան, ես սա կդաջեմ իմ սրտում իհարկե ձեր ասաց աֆորիզմը, դե ինչ սիրելի հեռուստադիտող, ժամանակն է, որպեսզի էլ ավելի կարևոր ինֆորմացիայի այժմ անդրադառնամ, դա երկե քվեարկության կարգն է, որը ես գիտեմ անգիր, ինչպես գիտեք դուք, բայց անգիր իմանալը քիչ է, որովհետև անգիրից բացի դուք պետք է քվեարկեք, որպեսզի մեր մասնակիցներից լավագույնը դառնա հաղթող։ Եվ այսպես, բոլոր բջային բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճամարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Ընդ որում այսուհետ հաղորդագրության գումարը արժե 50 դրամ ներառյալ ԱԱՀ-ն, այսինքն ավելացված արժեքի հարկը։ Ինչպես նաև կարող եք այցելել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ և այնտեղ քվեարկել անվճար, ինչպես նաև հղել ձեզ հղող հետաքրքրող հարցերը մեր մասնակիցներին, բերնել նրանց երկերը, մի խոսքով այցելեք Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ, որտեղ բավականին շատ անակնկալներ կան ձեզ համար, շնորհակալություն ծափահարություններ։ Դե ինչ, այժմ արդեն անցնենք համերգային մասին և այսպես ձյուն հեղինակ Էդգար Գյանջումյան կատարում է Սոնա Ռուբենյանը։ Սոնա Ռուբենյան։
Սոնա Ռուբենյան։ Դինք, սկսենք լսել ժյուրիի կարծիքները, սկսենք Էդգար Գյանջումյանից, խնդրեմ։ Ընդհանուր առմամբ ինձ դուր եկավ, շնորհակալություն լավ կատարման համար, ուղղակի կարծում եմ այն թռիչքը կարելի էր չանել այդտեղ երկրորդ տան մեջ, բայց քանի որ դուք զգում եք երգը, այդ էմոցիոնալ գեղեցիկ ֆոնը ծածկեց դրա այդքան էլ պետք չլինելը, հա։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Անդրեն։ Ես շատ հավանեցի Սոնայի կատարմամբ այս երգը, ես ընդհանրապես այս երգը շատ եմ սիրում և այսպես հիշողությունների գիրկը ընկա, ասեմ, որ Էդգարը բավականի խիստ կամպոզիտոր է և միշտ սիրում է այն նոտաները, որ ինքը գրում է, որ կատարողը կատարում է, կարծում եմ դրա պատճառով էր, ողջունում եմ, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լեյլա Սարիբեկյան։ Շատ ներդաշնակ երգ Մեղեդային, որտեղ միահյուսվածը և Մեղեդին և խոսքը և շատ շահեկան է այսպիսի երգեր կատարել է, որտև շատ ավելի սրտամոտ են, Սոնան փորձեց սրտամոտ երգել, փորձեց թափանցել մեր հոգին, լավ է արդեն Սոնա ջան, որ դու փորձում ես այն ինչ, որ երբեմն խոսում ենք, որ պիտի ավելի ներս տանես ձայնը, արդեն կամաց-կամաց, ոնց որ դու մոտենում ես դրան, ավելի մեծ ուշադություն դարձրու արդեն ավելի իսպես պրոֆեսիոնալ, հա, նյուանսներին, ավելի շատ լավա, որ դու կարողանում ես նախադասության մեջ գլխավոր խոսքը, միտքը գտնել և շեշտել, դա շատ կարևոր է, դրանց հասկանում ենք, որ դու մարսել ես խոսքը, հասկանում ես ինչի մասին ես երգում, իհարկե կատարումը տեխնիկապես հրաշալի է, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գարիկ։ Սոնա ջան, անցած անգամ քո վտանգավոր գոտում հայտնվելը ինքը չէր կարող չազդել քո դրամատրության վրա, բայց կարար ազդել երկու կերպով, կամ մանտրաժի, կամ ոգևորվածության, որ ես պետք է իմանամ ավել բան անեմ։ Ինձ թվում է այս անգամ մի քիչ ավելի շատ մանտրաժի տեսքով էր եկել, որտեվ ես հասկանում, որ երկը տխուր է, բայց երկի տխրությունից բացի մի հատ ուրիշ ներքին տխրություն կար, որ ընթացքում ես զգում եմ, անտրամադիր վիճակ կար։ Եթե չկա էլ, ուրեմն մի ցույց տու, իսկ եթե կա, ես ուզում եմ, որ ավելի շատ ազդի քո վրա այդ որպես ոգևորվածություն քեզ տա, որ ես լավ եմ երգել, բայց վտանգավոր գոտում էի, ուրեմն մի բան պակաս կա, որ ոչ մեկս դեռ չենք նկատել, աշխատեմ դրա վրա։ Ուզում եմ, որ ավելի ոգևորված երգես, որովհետև այս ինչը որ կատարեցիր հրաշալի էր, շատ դուրս եկավ, բայց տրամադրությունդ որ տեղը լինի, դու էլ գող լինես քո կատարումից, հասկանում ես։ Իսկ իմ տարօրինակ զգացողությունների շարքից այսօր ինձ օգնեցի զգամիս ձնագնդիկ, շնորհակալություն։ Շնորհակալություն, Ավետ։ Շատ գեղեցիկ երգ են արարել, իմ ամենասիրելի երգերից է Էդգարի երգացանկից, Վահան Անդրեասյանի խոսքերով գրված այս գեղեցիկ երգը, շատ ուրախ եմ, որ արվում է փոփոխություններ, երգում եք այնպես, ոնց որ դուք եք ուզում, Սոնա ջան, քո տարբերակը բոլոր իր փոփոխություններով ինձ շատ է դուր գալիս, որովհետև բազմիցս նշել եմ, որ գոյություն ունեն հեղինակներ, բայց գոյություն ունեն երգեր այդ հեղինակների, որոնք վաղուց դառնում են ժողովրդի սիրելի երգերը, դրա համար ինչքան էլ բծախնդիր լինի Գյանջումյանը, փոխեք, ոնց որ ձեր սրտին է հարմար, սա արդեն իրենց երգը չի շատ վաղուց, նրանք արարել են ու տվել են ու սիրվել են։ Սոնա ջան, դիսկոմֆորտ, ես քեզ ինձ թվում է լավ իմանալով այս ընթացքում ու քո բծախնդրությունը իմանալով, գիտեմ, որ դու ինքդ գող չես այսօրվա քո կատարումից, ռոքային հատվածներում դեռ քեզ պետք է գտնես դու, երևի թե փոփ-ռոք ժանրը շատ է հնչելու այստեղ, գիթարի ընթացքում, երբ սոլո գիթարը հնչում, դու դեռ պետք է գտնես քո շարժումները, որոնք քոնն են, իսկ ընդհանրապես դու այն աղջիկն ես, ում համար պետք է շատ քվեարկեն ու մինչև վերջ հասնես դու որ գոտու հայտնվելու այդ վախը, ես այսօր ինչպես Գարիկ ասաց զգացի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի ժյուրիներ, Սոնա, ապրիլի 1-ը քեզ համար, այսօր ապրիլի 1-ը, խոսեք մի քիչ ապրիլի 1-ից, ինչ է քեզ համար, ապրիլի 1-ը կատակի օր, ստի օր, ուրախ օր, եւս մեկ առիթ ուրախանալու համար։ Ուրախ օր, դպրոցում էինք կատակում այսօրը, բայց արդեն ուղղակի ուրախ օր այլ չենք կատակում այդ դպրոցական կատակները։ Սուտ, որը հիշում ես, կարող ես հիշել մի փոքր լարես հիշողությունը և հիշես, չի գիտեմ, որ ստել եք ընկերներին, ինչ-որ բան եք խաբել կամ ուսուսչուհուն։ Հիշում եմ, որ մի անգամ խաբել էինք, որ
մեր ուսուցիչներից մեկի ընկերը բանակից եկել էր, այդ եմ հիշում, որ խաբել էինք, բայց շատ վատ բան էինք արել, բայց չեր եկել։ Լավ, շնորհակալություն։ Վերադառնանք իրականություն, դուր եկավ քեզ քո կատարումը, թե ոչ, քո գնահատականը խնդրեմ։ Նորմալ։ Այդքանով բավարարվեն, շատ լավ։ Սիրելի հեռուստադիտով, ես նշեցնեմ, որ Սոնա Ռուբենյանի հերթական համարը այս անգամ 0-1 է, այնպես որ եթե ցանկանում եք քվեարկել Սոնայի օգտին, հիշեք 0-1։ Շնորհակալություն, Սոնա, զբաղեցուք հո տեղը։ Հայ Սուպերստար 5-ի 8-րդ գալա համերգը Շանթի եթերում, մենք շարունակում ենք մեր գալա համերգը և այժմ կերկի Ջուլետա Սարգսյանը, Կիսակյանք, հեղինակ Մարինե Ալես։ Ջուլիետա Սարգսյան Thank you.
Ջուլիետա Սարգսյան. Ձեզ սկսենք, այս անգամ սկսենք Ավետ Բարսեղյանից, Ավետ. Մարնե Ալեսի երգացանկից էլ այս երգն եմ շատ սիրում, ինքը երաժշտական առումով իհարկե ինձ այդքան էլ սրտամոտ չէ, ինչքան պոեզիայի, Մարինեն շատ գեղեցիկ պոեզիա ունի. Ջուլիետա, քեզ շատ հաճելի է դիտելը, մենք էլի գալիս ենք հանգում ենք նույն բաներին, բայց որ արդեն վոկալային ինչ-որ փոփոխություններ կան, երևի թե դա էլ է ակնառու, դժվարանում եմ ինչ-որ բան ասել, որ շատ չես հուզել, բայց միևնույնն է շարունակում եմ ասել, որ դու շատ պիտանի օղակ ես, հրաշքով հայտնված անցյալ անգամ այստեղ, դուրս եկած մասնակից, բոլորիս անակնկալ արած, շատ չեմ հուզվել, բայց որ դու կարողանում ես ստանալ ինչ-որ մի բան, դա ակներև է և միայն դրական բաներ կարող եմ ասել քեզ, էլի, չեմ ուզում օգտագործել արտիստիկ և այլ այդ ամեն ինչ ունեց, հետաքրքիրն ես դու, Ջուլիետա, չգիտեմ, ձայնային տվյալներդ հետո ինչ կլինի, ոնց կլինի, բայց որ դու արդեն հետաքրքիր ես, դա ինքան լավ ծափահարելու առիթ է, որ լավն է։ Շնորհակալություն Ավետ, Գարիկ։ Ջուլիետա, անցած անգամ քվեարկության օրը, երբ որ Անահիտը դուրս մնաց, ես ասացի, որ ես ցավակցում եմ ոչ թե Անահիտին, այլ Ջուլիետային, որ ինքը մնաց։ Ու ինչու ես դա ասացի, որովհետև շատ դժվար է մարդկանց համար սիրվել, շատ մարդիկ շատ լավ են երգում, բայց չեն կարողանում սիրվել, այդ լինում է իրանց ամենաբարդ խնդիրը, իրանք ամեն ինչ անում են, ինչ-որ արտակարգ ելույթներ ունենում, բայց չեն սիրվում ինչ-որ, այսպես բան կա։ Իսկ քո դեպքում, երբ որ դու ինքդ ասացիր, որ ինձ թվում է ես դուրս կգա, մարդիկ ասացին, չէ, Ջուլիետա ջան, քեզ խալա թվում, դու պետք է մնաս, դու մեզ պետք ես։ Ու դրա համար ասացի, ցավակցում եմ, որտեվ դու պատասխանատվություն ունես արդարացնելու բոլոր այն մարդկանց քվեարկությունները ու քվեները, որ գալիս են քո օգտին։ Այսօր, որ երգը սկսեցիր, սկզբից մի քիչ տենց լավ չէ լսում, ճիշտ որ ասեմ մեզ մոտ, բայց տենց ըմբռնեցի, որ սկզբից լավ չէր գնում երգը, ու այն որ սենց մի տեսակ սենց լարվեցի ասին ինչու բան, բայց իրոք կեսից լրիվ տեղ ընկար, իրոք եմ ասում ու վերջում նույնիսկ են, որ մենք էլ հետը մեջն էինք երգի ու շատ սիրում կատարեցիր, դրա համար ուզում եմ այսքանով վերջացնեմ ու ասեմ ծափահարություն, շատ լավ էր, ապրես այդ լարվածությունը, այն օրվա ինձ թվում է այսօր քեզ շատ չխանգարես, մի բան էլ օգնեց, ապրես։ Շնորհակալություն Գարիկ, Լեյլա Սարիբեկյան, կարծում եմ, որ բոլոր մասնակիցներից դու կարող էիր իմ կարծիքով այս երգը զգալ, հասկանալ, որտև քո մեջ էլ կա այդ երկփեղկվածությունը, հա, կյանքում ինձ թվում է, որ կարող ես հասկանալ սեր, կարոտ, դու ինձ հասկացնել տվեցիր, որ դժվար է ապրել, երբ որ երկու կեսի ես բաժանված, այսինքն երբ որ չես կարողանում այդ կեսերը բերել ու ներդաշնակվել, ու այդ հատկապես ստեղծագործող մարդու համար շատ դժվար է այդպես ապրելը, և ամեն մարդ չի, որ դա կարողանում է հասկանալ։ Դու ինձ հաղորդեցիր ամենակարևորը, ասելիքը երգի, վոկալը, թող որ այդքան էլ լավը չլինի, հատկապես սկզբում ինչ-որ խանգարող բան կար, բայց ամեն դեպքում դու ասելիքով աղջիկ ես և ինձ դուր է գալիս այն ինչ-որ դու անում ես բեմում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Անդրեն։ Ես ինչպես միշտ շատ հավանեցի վիճակը, քո տրամադրությունը, քո մտածելակերպը, կիսաուշու, այդ երևույթը կիսաշոուի մեջ, որտև այդ շարժումները բավականին պլաստիկ և գեղեցիկ էին դիտվում, ասեմ, որ ինչ վերաբերվում ա վոկալին, բավականին զարմանալու ինչ-որ երևույթներ ա կատարվում, ես չգիտեմ, կոկորդ հետ ես կարծում եմ, որ ինչ-որ խնդիր ամեն դեպքում կա, ինչ-որ այն հիվանդությունից հետո, որ մենք լավ հիշում ենք բոլորս, որովհետև վերևներում որևէ խնդիր չունես դու, այսպես բավականին բարդ նոտաներ դու շատ հանգիստ վերցրեցիր և կարողացար պահել, այդ մաքուր պահել, իսկ միջին ռեգիստրում ինչ-որ խնդիր եմ զգում, որ չեմ հասկանում ինչի չի պահում նոտան, ինչի է ինքը անընդհատ ընկնում քեզ մոտ, այս ես խոսում եմ տեխնիկական կողմի մասին, հոգին վիճակը լավ էր, բայց տեխնիկական միջին նոտաների հետ ինչ-որ խնդիրներ ունես,
Կամոդ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Անդրեմ, Էդգար Գանջումյան։ Ես հիշում եմ, երբ որ երրորդ սուպերստարն էր, ես այդ ժյուրիի կազմում էի, մի երգչուհի ասաց, որ նա ասաց, ես ուզում եմ երգչուհի դառնալ, որպեսզի լինեմ ճանաչված։ Այսինքն այդ պատճառը հետևանքային այդ կապը խախտվել էր։ Ես գումեմ, որ դու սիրում ես այն, ինչով զբաղվում ես, եւ դա շատ կարեւոր է։ Դու սիրով ես անում։ Երեքն էլ գեղեցիկ երգա իրոք, ինչպես որ Աբետը ասաց, ժողովրդական դարձած, եւ կա մի գաղտնիք այստեղ։ Ինչի են երգերը ժողովրդական դառնում։ Որովհետեւ ամեն մի նոտան, ինչպես որ հեղինակը զգացել է, ու գրել է, ամեն մի նոտան, մենակ երաժշտություն, ով որ երբևիցե մի անգամ կյանքում երաժշտություն գրել է, նա գիտի, թե ամեն մի նոտան ինչ երանգի մեջ է, ինչ տեղ ունի։ Դրա համար էլ ժողովրդական են դառնում երգերը։ Շատ ինձ հաճելի բան ասեց Ավետը, եւ այս երգն էլ էլի այդ ժողովրդականի շարքից է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ջուլիետա։ Դու ասա, դու եկավ քեզ կատարումը։ Այսօր խաբելորնը կարող ես ասել ինձ դուր եկավ կատարումը, իսկ թե այդտենց ասեցի խաբելի օրվա կապակցությամբ, թե ուղղակի այդ արդեն։ Չէ, իրականում ես լուրջ ուզում եմ իմանալ, քեզ դուր եկավ կատարումը, թե ոչ։ Ես հիշում եմ, որ փորձերին ավելի լավ տարբերակներ եղել են։ Իսկ ձայնի հետ խնդիրներ կան, թե ոչ։ Ձայնի հետ խնդիրները շտկման աշխատանքի ճանապարհին։ Ճանապարհին է։ Շատ լավ, անդառնանք ապրիլի 1-ին, ինչ օր է քեզ համար ապրիլի 1-ը։ Ուրախ որ թե հերթական օր։ Ինձ համար ապրիլի 1-ը այն օրն է, երբ եղբայրս շատ անհամեստ հագնված աղջիկ է բերում տուն, ասում է ծանոթացեք, նշանածս է։ Շատ լավ։ Հետաքրքիր ձևով եք նշում դուք ապրիլի 1-ը, մանավանդ եղբայրը։ Սիրելի հերոստատիտով, եթե ցանկանում եք քվեարկել Ջուլիետա Սարգսյանի օգտին, ասեմ, որ նրա հերթական համարն է 02-ը։ Ջուլիետա, ծափարություն է Ջուլիետա Սարգսյանին, հերթական համարը 02, զբաղեցուք հետո։ Երբ բոլոր նրանց համար, ովքեր չեն կարող ապրել առանց սիրո, չեմ կարող ապրել առանց սիրո, հեղինակ Էդգար Գյանջումյան կկատարի Արաքսե Ամիրխանյանը։ Արաքսե Ամիրխանյան Ciao!
Alexey Amirkhanyan. Ումից սկսենք? Սկսենք Լեյլա Սարիբեկյանից, խնդրեմ. Ես էլ քո պես չեմ կարող առանց սիրո ապրել, Արաքսե ջան, ընդհանրապես աշխարհը դրա շուրջն է պտտվում եւ ես փորձում եի այդ աղոթքը զգալ, փորձում եի որսալ այդ ամենը եւ սրտով այդ ամեն ինչը զգալ։ Ինչ ասեմ, Արաքսե ջան, վոկալը տես անգամ իսկապես շատ ամուր էր ավելի։ Զգայական առումով իհարկե մի քիչ շատ ավելի պահանջվում էր այս երգի վրա աշխատանք, միգուցե նաև, բայց տպավորությունը ընդհանուր խոսքը փորձում էր այդտեղ հասցնել եւ այդ էմոցիան երբեմն այսպես ուժեղ գալիս էր եւ բախվում էր։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էդգար Գյանջումյան, կարծում եմ զգացիր երգը, որովհետեւ ես էլ դա զգացի։ Ու ասեմ, որ իրոք առանց սիրո ապրել անհնարին է, այսօրվա արվեստում հենց սերը շատ է պակասում, արվեստ հանուն արվեստի իմաստ չունի, թող շատ լինեն սիրո մասին երգերը։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ավետ, Էդգարի ու Վահան Անդրեասյանի ևս մեկ ժողովրդի կողմից շատ սիրելի երգ լսեցինք։ Արաքսե ջան, ինձ համար այլևս հետաքրքիր չէ քո այս վիճակը, երբ որ ամեն ինչ շատ լավ է քեզ մոտ ստացվում։ Ինձ թվում է արդեն երևի թե երաժշտական պրոդյուսերին խնդրեմ քեզ տալ ու ներկայացնել մի ուրիշ կողմով, որովհետև արդեն ասելիք չունեմ այն ինչ որ հիմա ներկայացնում ես, որովհետև մի ասելիք է շատ գեղեցիկ է ու շատ լավ է։ Այդ իմ կարծիքն է այսօրվա ելույթիդ մասին, բայց 9-րդ գալահամերգին այլևս խոսելու բան չեմ ունենա։ Դու ինչ որ մի հատվածդ արդեն լավ փայլեցված ու վերջ։ Մի հատ փորձի, չգիտեմ, դարձիր խաղացող դերասանուհի, դարձիր կամերային քիչ ձայնով լիքը ասելիք դուր։ Ուրիշ լիքը կողմեր կա երկու մոտ։ Ու դու կարող ես դա գտնել։ Տաշիր եւ փայլեցրու ու մեզ էլ ստիպիր խոսել քո այլ շնորհքների մասին։ Շնորհակալություն, Արաքս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Անդրե։ Ես ուզում եմ շնորհավորել եւ ասել մի բան, որ շատ հետաքրքիր է, օրինակ մենք ունենք մասնակիցներ, ովքեր որ այժմ դեռ կան այս փուլերում, մասնակիցներ, ովքեր որ հենց առաջի փուլից էլ շատ ուժեղ էին, եւ նրանց մոտ նկատվում է ավելի մարդիկ կան, ովքեր որ թերանում են գնալով։ Քեզ մոտ հակառակ ռեակցիան է, որովհետև գնալով դու էլ ավելի ուժեղացար, գնալով էլ ավելի կարողացար հավաքել ուժերդ եւ ընդհանրապես տեսակով շատ պայքարող տեսակ է քո մոտ, սկսած workshop-ից, ես դա եւս մեկ անգամ ասել եմ, որովհետև տեսնում եմ, որ դու ունես նպատակ։ Իսկ եթե մարդ ունենում է նպատակ, դա շատ լավ է, գնում է եւ բարձրանում է դեպի այդ նպատակ, թեկուզ շատ դժվարություններով։ Ես շատ ուրախ եմ նույն ավետի այդ խորհուրդներին միանում եմ, որովհետեւ իսկապես զգացմունքներդ էլ, հա, մի տեսակ ներդաշնակ են դարել երկի հետ, սկսել ես շատ զգալ, որը որ շատ գնահատելի է, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ Գարիկ։ Արաքսե ջան, ես քո այս կատարումը չեմ դասում քո լավ կատարումների շարքին, երբ որ մի անգամ եք լսես երգը, կհամոզվես, որ երգը սկսվում եւ ավարտվում էր կրկներկերին։ Կուպլետները լավ չէր երգում, իսկ դու դրանից միշտ լավ ես երգել, նենց որ դու կարաս մյուս անգամ շատ ավելի լավ կատարես, քան այսօր կատարեցիր։ Այդքան։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Արաքսե, ինչքան ժամանակ էր ձեզ տրված այս երգերը պարապելու համար։ Բոլորիդ։ 5 օր, 5 օր։ 5 օր։ Գոհ քո կատարումից։ Այդքան կարծիքներ լսեցի։ Ուղղակի հուզմունք իմ մոտ կար ու դու արդեն 8-րդ գալա համերգում ես երկում, այսինքն բավականին շատ ջելուց ես ունեցել այս բեմի վրա, հանդիսատես է փոխվել եւ դեռ կա հուզմունքը այդ նույն։ Չնայած չեմ կարծում, որ հենց դա էր ինչ որ պատճառը, չգիտեմ։ Այսինքն կա դժգոհություն ելույթից հետ։ Նորմալ էր։ Նորմալ է։ Շնորհակալություն։ Ապրիլի 1-ի հետ կապված եւս մեկ հարց, ինչ է քեզ համար ապրիլի 1-ը։
Միամիտ օր է ինձ համար, որովհետև չեմ հիշում, որ այդ օրը խաբելու օրն է, ինձ միշտ խաբում եմ։ Ավելի խաբվել ես, թե խաբվել ես։ Խաբվել եմ։ Սիրելի հեռուստադիտող, եթե ցանկանում եք քվեարկել Արաքսի Ամիրխանյանի օգտին, ասեմ, որ նրա հերթական համարն է 03-ը, այնպես արեք, որպեսզի նա խաբված չլինի այսօրով, շնորհակալություն, զբաղեցուք ո տեղը։ Գերմանիայում կար մի ժամանակ, երբ նման մարդկանց գնդակահարում էին, Անտոմս Ուղևոր, հեղինակ Մարինե Ալես, կկատարի Արտուր Մացակյանը։ Արթուր Մացակյան Ես Անտոմս Ուղևոր եմ Մի բախտի գնացքում Հուսերիս կանգառները Մշուշներն են հացնում Հեն սիրո հեկյատները տանիրներն են ծածքում Ես անսեր սիրահար եմ սելացող գնացքում Ես միակ ուղևորն եմ հետադարձ գնացքում Մեր կորսրած հույսները ժամանակն են կարդվում Օտարին Հավատում եմ, կողքինիս համբուրում, ամեն ու կեզ բանդրում եմ, ամեն ուր էլ կործնում։ Մեր սիրահաս է հելա, երկերքում էր երկում, եմ այդ աձոգին էլեք, ալդարբեր աշխարում, հեկյատները խապում է։ Շնորհակալություն։ Արտուր Մացակյան։ Շնորհակալություն Արտուր, դե ինչ անցնենք ժյուրիի կարծիքներին, սկսենք Ավետ Բարսեղյանից, Ավետ։ Արտուր Մացակյանին բազմիցս ես ուղություն եմ տվել հենց ներկայանալու այս ժանրի ու ֆորմատի մեջ, ինչը շատ հաճել է Արտուր, այսօր իսկապես քեզ կարող եմ ասել բրավո, շնորհակալություն, որ կամաց կամաց հետս հետ է գտնում ես քո հեքիաթը, այդ հեքիաթին հավատում ես, դարձել ես շատ էմոցիոնալ, այդ էմոցիան մի անգամ այն կարողանում ես հասցնել, այդ վերևները չստացվեց, արդեն չես էլ լսում վոկալ քո վիճակը, արդեն դու այնքան կաս, որ տանում ես քո ետևից, այսօր քեզ բրավո, ես քչախոս եմ իմ
Գերադրական Աշյանի չեմ հասնում, փորձում եմ շատ չհասնել իմ խոսքերը, բայց այսօր չեմ կարող չասել, որ դու իսկապես փայլեցիր ու զարմացրեցիր եւս մեկ անգամ ինձ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լեյլա Սարիբեկյան։ Թող որ քո կյանքի գնացքում չհայտնվեն երբեք մարդիկ, որոնք չունեն խիղճ, որոնք ցավակցել չգիտեն։ Ես կարծում եմ դու ունես այն հեքիաթը քո կյանքում, որտեղ գերիշխում է այդ ամեն ինչը։ Դու լավ ու բարի մարդ ես։ Հակառակ դեպքում դու չէիր կարող այսպես երգել ու խոսել դրա մասին բարի զգուն իմաստով։ Ես շնորհավորում եմ մեզ, որ ունենք Արթուր Մացակյան։ Спасибо. Շնորհակալություն Անդրեմ։ Արտուրին որ ժանրում էլ մեր պրոդյուսերը, այսինքն փորձեց տալ այն երգերը, որոնք որ նա կատարի, իսկապես նա ամեն երգում կարողանում է գտնել ամենաճիշտ ու ամենակարևոր ջիղը, որը որ խոսքն է, որը որ հոգին է, որը որ հասկանալով է այդ ամեն ինչը անում։ Ես շնորհավորում եմ քեզ, ինչպես որ Լեյլան էլ ասեց, մեզ բոլորիս։ Ապրես դու այսօր նաև երկեցիր նոտաներ, որոնք որ այս բոլոր 8 գալահամերգների ժամանակ, workshop-ի ժամանակ եւ ընդհանրապես բոլոր փուլերի ժամանակ չես երկել։ Դու այսօր առաջին անգամ ինչ որ դիսի տուրային ունեի։ Նաև շնորհակալություն մեր երաժիշտերին, որովհետեւ Արտուրը, այսինքն այլ տեղից մտավ, բայց նրանք մի անգամից ըմբռնելով քեզ եկան քո հետևից։ Ամեն ինչ շատ լավ էր, շնորհավորում եմ։ Կենթանի էր, էլի մենք ներկայենք քո համերգին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Էդգար Գյանջումյան։ Ես այս կատարման մեջ ինչ որ շատ բարի բան զգացի ու ցանկանում եմ, որ այդ բարի գիծը շարունակվի քո ստեղծագործական կյանքում։ Եվ ուզում եմ ցանկանալ, որ այդ ձևն ու բովանդակություն, հավասարակշռությունը ճիշտ պահպանվի, ձևը չսկսի գերիշխել ձեր արվեստում, այսօր այդ բալանսը կար, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գարիկ։ Արտուր, ինձ այլանդակ լավն էր այդ ներվը, որ դրեցիր երգի մեջ, շատ, շատ, ես համոզվեցի, որ ու համոզված էի, այսինքն ես անցած ժամանակ, անցած կատարմանը, երբ որ կատարում էր System of a Down, ես գիտեի ու դու էլ գիտեր, որ երգից է, որ տպավորությունը, որ դու չես կարողանում երգես այդ ժանրի մեջ։ Այս ներվը, որ ես երգի մեջ կար, հենց հակառակն ապացուցում էր մարդկանց, ովքեր մի համերգ էլ համբերեցին, որ քեզ տեսնեն հենց այդ ասելիքով, այդ ներվոտ երգերի մեջ։ Լրիվ դու ինձ թվում է, եթե դու սիրում ես ռոքի աշխություն, այդ քո մսոտ վիճակը լրիվ համապատասխան է, շատ դուր եկավ, ապրես։ Ձայնի մասին ապրես։ Հասկացա ես, շնորհակալություն Գարիկ ջան։ Շնորհակալություն Արտուր, ինչ ես զգում հիմա, դու մի հատ քո զգացմունքները մի հատ համայն հանրությանը մի հատ ներկայացրու։ Ես ինձ շատ լավ եմ զգում, շատ լավ եմ զգում, որովհետև մենակ չեմ ձեզ հետ, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ, ապրիլի 1-ի հետ կապված, ինչ է քեզ համար ապրիլի 1-ը, ինչ ես արել հետ ապրիլի 1-ի։ Որ մեկը պատմեմ, դպրոցի այն պատը, որ պայթացրեցինք տղերքի հետ։ Այդ մեկ։ Դա ամենաթույլն էր երևի։ Դես զանգել է մի անգամ պապայիս, ասել է, որ իր անկերն է Սկարապաստիրնո Սկանչալսյան։ Ինքն էլ հավատաց։ Դես ված բաներ եմ արել փոքր ժամանակ, շատ չար երեխա եմ եղել, ապրիլի 1-ից էլ օգտվել եմ, զանգել եմ ընկերուս, մամային ասել եմ, որ իրանք փախցրել են, բայց չենք փախցրել, ինքը վախեցել է, տարբեր տես բաներ են արել։ Գիտես ինչն է կարևոր, շարունակում ես դեռ թե ոչ։ Ապրիլի 1-ին զգուշ եղեք։ Շնորհակալություն, զգուշացեք սիրելի հեռուստադիտող, հիշացնեմ Արտուրի հերթական համարը, նա հերթական համարն է 04, այնպես որ քվարկեք Արտուր Մացակյանի օգտին, եթե ցանկանում եք, շնորհակալություն Արտուր։ Շնորհակալություն։ Դուք դիտում եք Հայ Սուպերստար 5-ի 8-րդ գալահամերգը, այժմ կերկի Երվանդ Մաթևոսյանը, երկը կոչվում է Հայրենիք, հեղինակ Էդգար Գյանջումյան։ Ծափարություններ։ Երվանդ Մաթևոսյան։ Thank you.
Yevat Matevosyan! Bravo! Edgar Gencimen, sıksan gizan etsin. Şat ujere, spesasın. Ezver, sişme bu tavsını çors tarih araç eger velayız yerke. U, yefor imanım en var. Sonra maserum yerkum el, ankam vurpes kalerik. U, şat katarum nerem leselayız yerke, tavsını çors tarih neri taskum yerke. Şuşana, burada hoşkere gires naif. Այս երկի ընթացքի ճանապարհի սկիզբը դարձավ նրա կատարումը հիանալի Շուշան Պետրոսյանի եւ այս կատարումների մեջ հետո որ երկեցին տարբեր տեղեր լսել եմ այս կատարումը իհարկե Շուշանի կատարումից հետո է մնացած երկրորդ կատարումները այդ կատարումներից տարբերվեց կոնը շնորհավորում եմ Շնորհակալություն, Անդրեմ։ Ես ուզում եմ շնորհավորել Երևանին, որովհետև նա ինչպես որ զինվորի նման հակնված է, որովհետև երկիչներն էլ զինվորներ են, էլի հայրենիքի, իրենց, որոնք որ իրենց գործով են ծառայում ժողովրդին։ Դու քո երկով եւ այդ ներքին զգացմունքներով եւս մեկ անգամ ապացուցեցիր, ես առաջին անգամ եմ տղա կատարողի կատարմամբ լսում այս երգը։ Շնորհավորում եմ քեզ եւ շնորհավորում եմ ընդհանրապես հեղինակին, հեղինակներին, որովհետեւ այսօրվա համերգների երգերը 90-ականների վերջ եւ 2000-ի մինչեւ 2004 չէ, 5 ապացուցում է, որ մենք իսկապես ունեինք շատ լավ եւ գեղեցիկ երգեր, եթե մենք այսօր արշակա զրկում ենք եւ չենք տեսնում նման երգեր, մենք ունեցել ենք ժամանակաշրջան, որ մենք ունեցել ենք երգեր, որոնք որ այս երգի նման մնալու են դեռ տասնյակ տարիներ։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Լեյլա Սարիբեկյան։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել հեղինակներին՝ Էդգար Գյանջումյանին եւ Շուշան Պետրոսյանին։ Այն ոգու համար, այն իսկական սենար հայրենիքի նկատմամբ, որը հենց այս րոպեին սահմանում կանգնած զինվորի համար ոգի տվող երգ, որը մղում է հայրենիքը, ծնողը, ընտանիքը պաշտպանելու ամենակարևոր առաքելությունը հայ զինվորի համար, հայ մարդու համար։ Մենք էլ հպարտանանք մեր երիտասարդներով, որոնք կարողանում են այդ ոգին փոխանցել, որոնք իսկապես հայ են եւ արժանի են ծափահարությունների։ Շնորհակալություն Լեյլա Սարիբեկյանին, Գարիկ։ Երևան ջան, դու Հայաստանում չես ապրել ու գնալու ես, ոնց էլ հասկացա, ու կարա էր տենց էլ երգեր իրականում, բայց տենց չի երգեցիր, երգեցիր նենց, ոնց որ հենց այս արմատներով ստեղ մտած հայտղեն կերգեր։ Ես ուզում Էդգարին ասեմ, որ մինչև այս երգը, այս երգի նման երգ չի եղել, այս երգից հետո էլ չի գրվել էլ սենց երգ, ես շատ ուրախ եմ, որ սենց երգ ունենք, ես համարում եմ, որ երգերը պետք է ունենան միսիաներ, մարդկանց օգտեն մտածելու, մարդկանց ինչ-որ բան ոգևորելու, որտեվ այս ազգը շատ ուրիշ լիքը բաների կարիք ունի, մենակ պարելը չի, որ պետք է այս ազգին, ու երկերը մենակ պարելու համար չեն, որ հիմա տենց լինում են։ Ես մեկ էլ ուզում եմ ասեմ, որ այս երկի ընթացքում տենց, որ ուզում ես ուղակի վերկենաս, մի բան անես, մի բան հայրենիքիդ համար անես տենց վիճակա, ու նեղում ես մի տեսակ, որ դու ձնագնդիկ ես իրականում, ուզում ես ավելին լինես, քան ձնագնդիկը։ Այդ ամեն ինչը միասին, երգը ու դու ոնց որ կատարեցի, ստիպեցին տենց փշակաղվել ապրել, շատ ապրել։ Շնորհակալություն Ավետ Բարսեղյան։ Իրականում Գարիկը զինագնդիկ դարձավ քո կատարման ընթացքում, չասած դրա մասին։ Ընկերներս, քանի որ իմ սիրելի թեման հեղինակների արդեն շատ խոսեցին, դրան չեմ անդրադառնա, ես միանգամից կանդրադառնամ քեզ, Երևանդ, փակագծեր չբացելով ու իմանալով հոգեվիճակդ, քեզ կրկնակի բրավոներ ու շատ ավելի ջերմ ծափահարությունները պետք։
որ կարողացար հավաքվել ու շատ ցաներ պայմաններում մեզ մատուցել մի երգ, որը հուզեց, երգ, որը քոնն էր, երգ, որը ծայրից ծայր ապրեցիր եւ ապրեցրեցիր, իսկ ոչ թե վատ, այլ միևնույն է, իմ նկատողությունը մնում է միշտ նույնը, իններորդ գալա համերգին Երևան ուզում եմ ուրիշ տեղից գաս, ուրիշ բանանես ու ուրիշ Երևան լինենք, այն ինչ որ հիմա էր, այսօր դա գեղեցիկ էր, ուժեր ու ապրեցնող էր, շնորհակալություն քեզ ելույթիդ համար, կրկնակի, շնորհակալություն, շնորհակալություն. Երևան քո այս կատարումից հետո ինձ թվում է ապրիլի 1-ի մասին խոսել մի քիչ անիմաստելում, ես կուզենայի իմանալ, ինչ ես դու ուզում մաղթել քո հայրենիքին։ Ես կմաղթեմ հայրենիքին իմ հայրենակիցներին լինել միշտ հայ, իսկական հայ, համ հոգով, համ սրտով, որովհետև դա շատ մեծ բան է։ Բրավո Երևան Մաթևոսյան։ Իրոք, իրականում շատ քչեր են, ովքեր դրսից եկել են այստեղ եւ պահում են իրենց ավելի շատերից ավելի շատ հայ, քան այստեղ ապրող հայերը։ Շնորհակալություն քեզ Երևան Մաթևոսյան։ Ես հիշեցնեմ, որ Երևան Մաթևոսյանի հերթական համարն է 05-ը, եթե ուզում եք քվեարկել նրա օկտին, 05 համարի օկտին քվեարկեք։ Շնորհակալություն Երևան։ Զբաղեցուք օտերը։ Շանթերի ցանկության եթերում դուք դիտում եք Հայ Սուպերստար 5-ի 8-րդ գալահամերգը, առաջին մասն ավարտված է, այժմ կսկսվի երկրորդ մասը, որի ժամանակ մեր մասնակիցները հանդես կգան դուետներով, եւ այսպես առաջին դուետը կլինի ոչ մրցութային, կկատարի Անահիտ Հարությունյանը եւ Հայ Սուպերստար 2-ի հաղթող Լուսինե Աղաբեկյանը, կկատարեն Էլեգիա։
Շնորհակալ եմ շատ բոլորիդ։ Անահիտ Հարությունյան եւ Լուսինե Աղաբեկյան։ Շնորհակալություն աղջիկներ։ Տրիշկի համար հարկավոր են թևեր։ Սիրո երկու թևեր հեղինակ Էդգար Գյանջումյան։ Դիմավորեք Սոնա Ռուբենյան եւ X Factor հեռուստաշոուի ֆինալիստ Սրփուհի Սարգսյան։ Սոնա Ռուբենյան։
Սոնա Ռուբենյան և Սրկուի Սարգսյան։ Շնորհակալություն Սրկուի Սարգսյանին, ծափահարություններ Սրկուհուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Սոնա։ Իսկ մենք լսենք ժյուրի կարծիքը եւ այսպես Էդգար Գյանջում եմ։ Դժվար է անընդհատ ինչ-որ մի բան, ես գիտեմ դա ինչքան դժվար է, որովհետեւ ես մի շրջան այստեղ եղել եմ ժյուրի կազմում, բայց լավ է, որ զգում ես, որ կարող ես մի բան ասել կատարումից հետո, հիմա կարող եմ ասել, որ հիանալի տեքստ է գրված այս երգի, Վահան Անդրեասյանն է հեղինակը։ Ես ուզում եմ ցանկանալ, որպեսզի իրոք բոլորը այս աշխարհում գտնեն իրենց կեսերին, որ կարողանան այդ խոսքերը վստահաբար ասել, և ուզում եմ ձեզ էլ ցանկանալ այդպիսի մեծ սեր, նաև մեծ թող դառնա օրեցօր այն սերը, որը դուք տածում եք այս գործի հանդեպ, երաժշտության հանդեպ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գարիկ։ Ես ինչ-որ ուրիշ նոր կարծիք չունեմ ձևավորված համեմատած անցած երգին, կարծում եմ, որ այս երգն էլ կատարեցիր շատ լավ, այդքանը։ Շնորհակալություն։ Անդրե։ Շատ համահունչ զուգ երգեր ինձ համար, շատ հետաքրքիր, ընդհանրապես այս պահին մենք տեսնում ենք ձեզ արդեն զուգ երգերով, դու զգում էիր զույգին, այսինքն դու կարողանում ենք իրար չնայելով, բայց զգալ իրար այդ պատաճաներով, թե ով որտեղ պետք է ոնց։ Այսինքն այդ ամեն ինչը շատ գեղեցիկ դիտվեց և լսվեց, որևէ խուճապ չկար, և շնորհավորում եմ երկուսիդ էլ, հրաշալի զուգ երգեր, և շատ սազում էին ձեր ձայները իրար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ավետ։ Ես ունեմ ավելացնելու բան, ասելով, որ լավ է, որ երկրորդ հնարավորությունը ընձեռվեց երգելու, որովհետև Ձյունը ինձ այսօր կիսասոնա էր պարգևել։ Այս երգը արդեն երկու թևերով Սոնան էր ճախրող, երգող և հուզող։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լեյլա Սարիբեկյան։ Հրաշալի պինդ դուետ երկու հրաշալի երգչուհիներ, որոնք իրենց խոսքը ունեն, արդեն իսկ և տեմբրների առումով, և խոսքը ասելու առումով։ Ես պատկերացնում եմ, երբ որ Սոնան կունենա այն մյուս թևը, ու ինչ երջանիկ ժպիտ պիտի լինի, ու ինչ ճախրանք պիտի լինի իր դեմքի արտահայտության մեջ, ես կարծում եմ, որ այս պահին միայն դա էր քեզ պակասում, որ լիներ իրական այդ մարդը, որի համար դու այդպես կճախրեիր ու հոգիդ կապրեր։ Շնորհավորում քեզ։ Շնորհակալություն։ Հրաշալի։ Շնորհակալություն, սիրելի ժյուրի։ Դե ինչ կարծես, թե ավելացնելու բան չկա, եւս մեկ անգամ պետք է հիշեցնենք հերթական համարը, իսկ հերթական համարը Սոնա Ռուբենյանի 01-ն է։ Շնորհակալություն քեզ, Սոնա։ Բաղեցուք քո տեղը։ Էլվինա Մակարյանին համարում են հայկական Էդիթ Պիաֆ, փոքրահասակ ուժեղ էներգիայով և հզոր ձայնով։ Հաջորդ դուետը կկատարի Էլվինա Մակարյանի «Մայրամուտ» երգը։ Դիմավորեք Ջուլիետա Սարգսյան և հայ սուպերստար երկուսի ֆինալիստ Նարե Գևորգյան։ Ջուլիետա Սարգսյան։ Come on.
Ջուլիետա Սարգսյան եւ Նարեկ Գևորգյան։ Շնորհակալություն քեզ, Նարեկ։ Անդրե, շատ լավ նայվում եք, այսինքն հորմոնիայի մեջ էր ամեն ինչ, ձեր զգեստները, ձեր սանրվածքները, չգիտեմ, այս երգը ես շատ-շատ եմ սիրում, շատ, և շատ պայծառ է, դուք էլ նույնպես պայծառ եք, ես ուզում եմ ասեմ, որ շատ, չգիտեմ ինչի, սենց այնքան լավ կատարեցիր դու իսկապես, նոտաներ կար, որոնք որ այսենց որևէ խնդիրներ չունեիր դու իսկապես։ Շնորհավորում եմ, ապրես, որովհետև իսկ ինձ համար էլ մեծ տարբերություն է քո առաջի կատարումը եւ քո այս երկրորդ կատարումը։ Ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գարիկ։ Ինձ էլ դուր եկավ, Ջուլիետա, ընթացքում ավելի շատ սկսեց դուր գալ, քան ամենասկզբից էլի, զգացի խնդրի ունես ինչ-որ լսելու հետ, թե չէ, բայց մի խոսքով ընթացքում շատ ավելի լավացավ, այդ երցաները բան ամեն ինչ սիրուն էր։ Լավ, Էդգար Գյանջումյան։ Ինչ ասեմ, լավ էր։ Լավ է։ Շնորհակալություն, Ավետ Բարսեղյան։ Հրաշալի է կրկին, որ երկրորդ հնարավորություն կա երգելու, ինչպես եւ Սոնայի պարագայում, քո պարագայում եւս երկրորդ երգի ընթացքում փայլեցիր։ Շատ ուրախ եմ, որ կարողանում ես եւ դրամատիկ մեծ բաներ եւ մանկապատանեկան արևիկ անսամբլային էներգետիկով թեկուս փայլես։ Երկրորդ կատարումը էլի կարող եմ ասել, որ քեզ հանեց այն կիսա խավար վիճակից, որը առաջինում կար։ Հիմա արեգակ ես ու շատ ավելի փայլում։ Շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լեյլա Սարիբեկյան։ Ինչ լավ է, որ երգչուհին ունի ինտելեկտ, սա անմիջապես երևում է բեմում, ասես բեմը հայելի է եւ զգում ես, որ երգչուհին գիտի ինչի մասին է երգում, սկիզբը այսպես մի քիչ լարվեցի, երբ որ սկսեցի ինտոնացիոն այսպես այդպես ընկնել նոտաներից, լարվեցի, ինձ թվաց, որ հետո ինչ-որ դա պրոբլեմ կլինի, բայց դու ինչպես միշտ արտիստ ես եւ կարողանում ես շտկել կրկներքի մեջ, դու կարողացար այդ պայծառությունը տալ եւ նույնիսկ դուետի զուգերքի մեջ լինել էլի անհատ։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հիշեցնեմ Սելի հեռուստատիտող, որ Ջուլիետայի հերթական համարն է 02-ը։ Շնորհակալություն քեզ, Ջուլիետա, զբաղեցու քո տեղը։ Հաջորդ դուետը կկատարի Հայ Սուպերստար 4-ի մասնակից Իվետա Մուկուչյանի հեղինակային երգը։ Դիմավորեք Արաքսիա Ամիրխանյան եւ Իվետա Մուկուչյան։ Արաքսիա Ամիրխանյան։ Kezani, kezani.
Ալեքսի Ամիրխանյան եւ Իվետա Մուկուչյան։ Շնորհակալություն քեզ, Իվետա։ Իդեպ սա Իվետայի հեղինակային երգն է, շատ լավ կատարեցիք։ Ումից սկսենք, Գարիկ, սկսենք քեզանից։ Արաքսա ջան, Ավետը քեզնից մի բան էր սպասում, որ 9-րդ գալա Ամերիկին կտար, կտայր, ինձ թվում է որոշ մասով տվեցիր այս նոր բաներ, որ տեսանք քեզնից։ Չէ, ռեալ ինձ թվում է այս նոր վիճակ էր քո համար, այնպես ինչ-որ էքսենտրիկ, ըմբոստ Արաքսա կար մի քիչ, բեմի վրա սազում էր, հետաքրքիր էր նայվում, եթե կարող ես այս աճասրա 9-րդ Ամերիկին, 9-րդ գալա Ամերիկին ավելի այս դրա մեջ կարող մի քիչ, չէ՞։ Այնպես բաներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անդրեմ, շատ հետաքրքիր զուգ երգեր, ես կասեի հրավարություն էր բեմում ինձ համար, երկու վառ, այսինքն նման վառ անհատականության կողքը Իվետա մի քիչ դժվար է ընդհանրապես երևալ, բայց ասեմ, որ սա իսկապես լիարժեք զուգ երգեր եւ ասեմ, որ դու էլ շատ վառ էիր քո կերպարով, քո շարժումներով, քո լավ երգելով, շնորհավորում եմ, կայացած զուգ երգեր բեմի վրա, շատ վստահ էիք երկուսդ էլ, և շատ ուրախ եմ, որ քեզ եմ տեսնում այդքան այդ աստիճանի վստահ բեմում կանգնած, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լեյլա Սարիբեկյան։ Արաքսա ջան, հիշիր, որ ճիշտ հոգեվիճակը երգում բերում է նոր մի երևույթի, նույնիսկ նոր տեմբր, նոր հնչողություն, նոր զգացողություն ունկնդրի մոտ, և հետո դու որ կդիտես կհասկանաս ինչի մասին եմ ես խոսում։ Ընդհանրապես երգելուց, երգը սովորելուց այդ հոգեվիճակը, եթե ճիշտ կարողանաք ըմբռնել, դուք ուրեմն հաղթած եք երգի մեջ, շատ դինամիկ ելույթեր, շատ վառ ելույթեր, հրաշալի էր։ Շնորհակալություն, Ավետ Բարսեղյան։ Մինչև Արաքսային անդրադառնալ ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ Սուպերստար 4-ից դուրս եկած Իվետա Մուկուչյան այսօր շատ ամուր կանգնած է իր երկու շատ գեղեցիկ ոտքերի վրա մեր հայկական շոու բիզնեսում։ Ինչ վերաբերում է Արաքսայի կատարմանը, իսկապես սպասում եմ, որ փոփոխությունը կլինի 9-րդում, եղավ մի քիչ ավելի շուտ։ Արաքսա ջան, երբ որ այս վիճակում լինես, երբ որ փախած լինես, էլ մի մտածի, դու սիրուն ես, սիրուն չես, դու կվերցնես այդ նոտան, թե չէ, ինչ ասաց Լեյլան, ուզում եմ նաև զարգացնել այդ թեման։ Էներգետիկ առումով լրիվ փոխվի, հեչ անպայման չի, որ դու ունես այդ պուպուշ Արաքսյան, որը կա, հա, կարողա մազդ գա, ստեղ անպայման չի իրեն փոխես, կարողա ձայնդ փախչի, թող փախչի, կարևոր չի, մի փոքր գաղտնիքներ կա, ոչ այն փոփոխության ժամանակ ավելի ազատ եղի, անջատի սիրված լինելու այդ ֆայլիկները, որ կան քո մեջ, այդ անջատի կլինես շատ ավելի իսկական։ Շնորհակալություն ելույթի համար ու իմ ուզածը մի փոքր ավելի շուտ անելու համար, հրաշալի էի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Ավետ, դե ինձ սիրելի հերուստատիտով հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ Արաքսա Ամիրխանյանի հերթական համարն է 03-ը, եթե ցանկանում եք քվեարկել նրա օգտին, քվեարկեք 03 համարի օգտին։ Շնորհակալություն Արաքսա։ Հաջորդ դուետը կկատարի ժառանգներ հերուստան նովելի սաունդթրեքը, որը կատարել են Սուսաննա Պետրոսյանն ու Ռաֆի Օհանյանը։ Սերը որդակարտ էր, հեղինակ Կիսանե Պալյան, դիմավորեք Արտուր Մացակյան և X-Factor հեռուստաշոուի մասնակից Եվա Սուջյան։ Արտուր Մացակյան։ Yeah.
Արտուր Ճիշտ է Եվա Սուդյան եւ Արտուր Մացակյան Спасибо Լավ հանգստացանք սկսենք Լեյլա Սարեբեկյանից Լեյլա Ստերեն ասում դրայվ Ստեր ասեն հայոց ворթի Արժի Արժի, իսկապես, ինչ ասեմ, դու ինձ խոսք չեմ գտնում ասել, Արտուր. Բրավո! Շնորհակալություն. Շնորհակալություն. Գարիկ. Մենք նախկին նախորդ սուպերստար երեխեքին շատ ավելի հնարավորություններ ենք ունեցել տեստելու, քան X Factor-ի մեր մասնակիցներին։ Ես շատ էի կարոտել Սրփու ու Եվայի երգերին, այսօր իրանց երգերը ինձ վերադարձեց հենց այն ժամանակները, շատ սիրում եմ այդ ժամանակները։ Իրանց շնորհակալ եմ, որ եկան, իսկ Արտուրը այսօր ինձ ցտում է, այսօր կարամ ասեմ շնորհակալ եմ, որ դու էլ եկար, որովհետև այսօր նոր Արտուր էր։ Այսօր իմ սիրած Արտուրն է, սենց է, շատ լավն է։ Այդ ներվը գիտես ինչ թույն է, Արտուր։ Գարիկ ջան։ Շնորհակալություն, ես ուզում եմ հիշեցնել, որ Գարիկի խմբից էր Սրփուհի Սարգսյանը, իսկ Եվա Սուդյանը Գիսանե Պալյանի խմբից էր X Factor-ի Զեր։ Բարի ժամանակներ էին։ Լավ, անցնենք առաջ, Ավետ Բարսեղյան։ Այդ բարի ժամանակներին ես այստեղ չէի, այդ X Factor-ին չեմ կարող ասել, ինչա կատարվել։ Վայ, գիտես ինչեր էր կատարվել։ Հավատամ ձեզ, որ լավ էր։ Բայց հիմա վերադառնանք քեզ, տղա ջան, դու կարող ես ձեռեր առնում, այս կար ժամանակ, որ երկել չգիտեիր ու այսօր որոշեցիր ապրիլի 1-ին ճիշտն ասել, որ դու կարքին երկիչ ես ու լավն ես։ Ինչ էիր գալիս գնում, ինչ բաներ անում։ Բացի դրանից, որպեսզի մարդկանց մոտ ավելորդ անգամ չթվա, որ ես կանգնել չգիտեմ, հոտնկայս ծափարել, իսկ ես այդ հնարավորությունը դեռ չեմ փջել ժողովրդական երգի ժամանակ, ես դա կանեմ։ Շնորհակալություն։ Վայ։ Շնորհակալություն, ավելի։ Մի հատ ունես դեռ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էդգար Գանջումյան։ Սրամսի մեկնա ու դու շատ ազատ ես քեզ զգում ու նաև համապատասխանում ես օրվան, որովհետև սիրո մեջ շատ ազատ ես, սիրո մասին ես երգում ու շատ ազատ ես քեզ զգում,
թակարդներից դուրս ես, շնորհավորում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ վերջին կարծիքը Անդրե։ Ես պատկերացում եմ Եվայի վիճակը, որ դու անընդհատ իրան այս կողմից այն կողմ, բեմից դուրս, հասկանում ես, ես պատկերացում եմ, որովհետև իսկապես այդ ազատությունը, այդ drive-ը այնքան շատ է իր մոտ։ Ես հիշում եմ այն փուլը, երբ որ հիշում ես խմբի մեջ եւ դու մենակ էիր։ Դուք 4-ով էիք բեմում, բայց դու մենակ էիր, թատրոնի փուլում էր, դա։ Նոր շատ լավ էր, որ դու կարողացար այդ գիծը պահել եւ իսկապես շատ հրաշալի զուգ երգեր, դե ձայնի մասին արդեն Ավետը ասեց, իսկապես այսօր մի տեսակ, չգիտեմ, այն պահած սկուպոյն օտաներդ վերջապես դու տվեցիր բոլորիս։ Շնորհավորում եմ։ Չգիտեմ, չէ, ես վստահ եմ, որ սա միշտ էլ եղել է իր համար։ Իսկ միգուցե վտանգավոր գոտում հայտնվելուց հետո նրա մոտ ինչ որ նոր տաղանդներ ու շքեղներ առաջացան։ Այ կարող է։ Բացեց դարակը եւ ձայնալարերը։ Իսկապես ես վստահ եմ, այս կատարումից հետո էլ ես միանշանակ շատ կուզենամ, որ Գիսաննեն քեզ համար մի հատ երգ գրի, որովհետեւ մի տեսակ հենց այդ ոճի մեջ ես դու։ Թե տեմբրով, թե ձայնով։ Վստահ եմ, որ լավ դուետ կլինի կոմպոզիտոր եւ կատարող։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ եւս մեկ անգամ Արթուր Մացակյանի հերթական համարն է 04-ը, ցանկանալու դեպքում քվեարկել նրա ակտին, հիշեք, որ նրա հերթական համարն է 04-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հստի։ Եվ այսպես վերջին դուետը, որը կկատարի Կարմիր Ծաղիկ Մգարունի երգը, խոսք Միսակ Մեծարենցի, երաժշտություն Ռոբերտ Ամիրխանյանի, դիմավորեք Երվանդ Մաթևոսյան եւ հայ սուպերստար նախագծի առաջին եթերաշրջանի հաղթող Սուսաննա Պետրոսյան։ Երևանդ Մաթևոսյան։ Կարմիր ծաղիկ մգարունի,
Սուսաննա Պետրոսյան եւ Երվանդ Մաթևոսյան։ Բրավո։ Շնորհակալություն քեզ, Սուսաննա։ Հիշում եմ, պետք է սկսենք Ավետ Բարսեղյանից, որովհետեւ ես հիշում եմ, որ նա երգում էր այս երգը։ Ավետ Բարսեղյանն էլ է երգել այս երգը ժամանակին։ Ավետ Բարսեղյան, խնդրեմ։ Երվանդ, շնորհակալություն, որ սովորել ես այս հայերենը, որովհետև ինքը շատ դժվար հայերենի տեսակ է, խանդախտանքներ էր մեր ժամանակ, հիշում ես? Խանդախտանքներ։ Հա, հիմա ուրիշ է, խանդաղակ, ուրիշ։ Խանդախտանք։ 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 Մարդով Ուկրաինայից եկել է հայերեն, իսկի չի կարողանում նորմալ խոսել, շատ դժվար է իրեն երգել հենց սա։ Շատ գեղեցիկ էր, սեր կար, ամեն ինչ շատ ներդաշնակ էր, շատ էլի հավատացի, որովհետև դու էլի քո ջրում էիր դու։ Ռոմանտիկ, կարմիր, սիրտ, մեր հայ սուպերստարյան մեկնարկը տված, Սուսաննա Պետրոսյան կարելի էլի ծափահարել, նա իկոնան է ծրագրերի։ Դրա համար, Երվան ջան, ուզում եմ ասել, որ շատ ներդաշնակ էր ամեն ինչ քեզ մոտ ստացվեց, եւս մեկ անգամ առաջինից հետո էլի նշաձողը պահել, շատ ներդաշնակ էր, կեցես։ Շնորհակալություն, իրոք, շնորհակալություն Սուսաննա Պետրոսյանին, ծափահարենք նրան մի հատ ջերմ։ Ես չհասցրեցի միան շնորհակալություն հայտնել, էլի։ Գարիկ, իմ մոտ էլ էր այս երգի մասին վերջին տպավորությունս Ավետի ու Սիրուշայի կատարումից, ու ասոցացնում եմ այս երգը անընդհատ ես Ավետի հետ, երբ որ լսում եմ։ Շատ լավ էր երգում Ավետը։ Ահա, լավ, լավ, շատ լավ էր երգում, վարդերը թափում էին նրա վրա, դու էլ է տենց ռոմանտիկ, հիշի։ Ես էլ էի այդ տարիքում։ Հիշի քո Բեքսիթ Բոյս ժամանակները։ Իմ դեմոդը։ Քո դեմոդը ժամանակները։ Երվան ջան, ձերն էլ շատ սիրուն էր, ինձ թվում է այսօր, եթե չեմ սխալվում, համերգի վերջին երգն էր սա, ու ես սուտ ասելու, վատ հումոր անելու օրով, ես բարի դրամատությունը, ես հիմա կխափի մինչև դուրս գալու, ու դուրսում ես կսպասեն չար ու սուտասան մարդիկ, ապրեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, Լեյլա Սարիբեկյան։ Շատ լավ է, որ քեզ որպես զուգերկ բաժիններ ընկեր մեր շատ-շատ սիրելի Սուսաննան, որտեվ գրագետ երգչուհի է և կարողանում է բեմի վրա անել ամեն ինչ, շատ լավ էր, որ դուք իսկապես զուգ երգ էիք, որտեվ դուք լրացնում էիք մեկը մյուսին, այսքան չկար, այսպես ներդաշնակ էր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Էդգար Գյանջումյան։ Շատ սեր, խաղաղություն, բարություն կա այս երգի մեջ, ու սիրո առաջ սպրվող անսահման տիեզերք, այդ ազատ անսահման տիեզերք, որը սպրվում է սիրո առաջ ու ձեզ հաջողվեց փոխանցել այդ վիճակը, շնորհավորում եմ։ Շնորհակալություն և Անդրե։ Ասեմ, որ կարմիր հեքիաթ էր հենց նոր, հեքիաթի տղեն, հեքիաթի աղջիկը, այսպես եթերային էիք շատ, ասեմ, որ բավականին դիապազոնի համար բարդ երգ է, որովհետև շատ ներքևներ է տղու համար, տեղ է գալիս, աղջկա համար է շատ վերևներ։ Բավականին մեծ դիապազոնով երգ է այս երգը, ինձ էլ էր բախտ վիճակվել կատարել այս երգը Ֆլորա Մարտիրոսյանի հետ։ Ես ուզում եմ ասել, որ այս պահին երևի թե մեր բոլոր մասնակիցներից քո բախտը այնքանով էր բերել, որ քո զույգը թալիսմանի նման էր անցած ծրագրերին, ասում են, այսպես ծիտիկները ասում են, որ ում հետ կատարել է Սուսաննա Պետրոսյանը զուգ երգ, նա հաղթել է այս ծրագիրը, հիմա տեսնենք, թե ինչպես կանադառնա սուպերստար 5-ի համար Սուսաննա Պետրոսյանի կատարումը Երևանի հետ, տեսնենք, շնորհավորում եմ ձեզ, կայացած զուգ երգեր։ Շնորհակալություն, մասնակիցները մտածեցին ինչու ես չերգեցի Սուսաննա Պետրոսյանի հետ։ Շնորհակալություն, սիրելի հեռուստատիտող, եթե ուզում եք քվեարկել Երևան Մաթևոսյանի օգտին, հիշեցնում եմ, նրա հերթական համարն է 05-ը, ծափարություններ Երևանի, շնորհակալություն քեզ Երևան, զբաղեցրու քո տեղը։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտող, 8-րդ գալահամերգը մոտեցավ իր ավարտին։ Սկսվում է քվեարկությունը, քվեարկության համար տրված է ընդամենը 2 ժամ, բայց մինչ այդ եկեք վերհիշենք մեր մասնակիցների այսօրվա կատարումները։ Ահ, որ նյալինի քո գալը, քեզ են ինչպես ծովի վրա։
Պատմություն մտեցավ իր ավարտին, հաջորդ կիրակի կլինի նոր պատմություն։ Հաջողություն, շնորհավոր ձեր ապրիլի 1-ը։